Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Ստեփանյան, ձեզ հետ Սաթինիկ նախոսում Ֆակտոր TV-ից լրագրող։ Դուք տեղյակ եք, չէ՞, որ շտապօգնության վարորդները հիմա բողոքի ակցիա են անում 6-րդ ենթակայանի եւ շուտով նրանց կմիանան նաեւ 7-րդ ենթակայանի վարորդները, մեկը արդեն միացել է։ Ուզում եմ հասկանալ, ինչ եք անում, ինչ եք պատրաստվում անել։ Ճիշտ ասած, 7-րդ ենթակայանի համար տեղյակ չեմ եղել։ Հենց նոր վարորդներից մեկը միացավ, ասեց մյուսներն էլ կգան։ Դե թող միանան, ինչ ասեմ։ Ինչ պիտի անեմ ես։ Որևէ քայլ չի ձեռնարկվում։ Ինչ քայլ պետք է ձեռնարկվի, Սաթինիկ ջան։ Վարորդները դժգոհում են ցածր աշխատավարձից եւ ծանրաբեռնված աշխատանքից։ Դուք ո՞նց եք համարում շտապօգնության աշխատանքը, ի՞նչ աշխատանք է բաբշե։ Առաջնային ծանր, բայց վերջին շրջանում ասում են, որ ավելացել է այդ աշխատանքը եւ նույնիսկ հանգստանալու եւ հաց ուտելու ժամանակ չունեն։ Եվ ասում են, որ պարբերաբար խոսք հատրվել իրենց, որ աշխատավարձը կբարձրացվի, բայց տեղաշարժ չկա։ Ուրեմն աշխատավարձի բարձրացողը ես չեմ։ Ահա։ Նման հարցերը միշտ էլ քննարկվել է, այո, եւ ներկայացվել է։ Վերջի անգամ աշխատավարձը բարձրացել է 20 թվականի հունվարին 10%-ով։ Այս COVID-ի դեմայի ժամանակ 3 անգամ ստացել են պարգևավճարներ։ Այս պահի դրությամբ, եթե նախարարությունը գտնի, որ աշխատավարձը կբարձրացնեն, կբարձրացնեն։ Իսկ նախարարությանը ո՞վ է դիմելու։ Նախարարությանը մենք ընդհանրապես միշտ թեմայի մասին խոսել ենք։ Իսկ հիմա նախարարությունը տեղյակ է վիճակից։ Սաթինիկ ջան, ամենակարևոր մասը, յուրաքանչյուր աշխատակից, երբ որ գալիս է եւ ընդունվում աշխատանքի, ինքը ստորագրում է պայմանագիր։ Եվ նախապես ինքը գիտի, որ ինչ աշխատավարձ է ինքը ստանալու, ինչ չափի ծառայության աշխատանքա ինքը կատարելու եւ յուրաքանչյուր մարդ ինքը որոշմամբ ցանկություն ունի նման հիմնարկում աշխատելու, թե ցանկություն չունի։ Բայց վարորդները ասում են, որ սկզբնական շրջանում երբ որ ընդունվել են 10-ից 12 կանչ են օրական սպասարկել, այսօր 30-ից 35 կանչ են սպասարկում։ Հիմա ձեզ լսում են վարորդները եւ ասում են, որ այդպես ասում եք, եկեք ասեք։ Տիկին Ստեփանյան, բայց այս պահին նայեք, կազմակերպել, հա, Սաթենիկ ջան, իմ ու վարորդների միջը։ Տիկին Ստեփանյան, բայց նայեք, քիչ առաջ զանգ եկավ, կանչ եկավ, ծանր կանչեր, վարորդները չկարողացան սպասարկել, մեքենաների բանալիներն էլ չկային, այսինքն հիմա մյուս ենթակայաններից էլ եթե միանան, աշխատանքը խաթարվում է եւ մարդիկ գուցե իրոք ծանր վիճակում են։ Բոլոր ենթակայանները կատարելու են այդ կանչերը եւ այդ մեքենաներով աշխատելու են այն վարորդները, ովքեր որ ցանկություն ունեն աշխատելու, այսքան բան։ Բայց կարծես թե միանում են մյուս ենթակայաններից եւ եթե ես չեմ կարող ձեզ ասել, երբ որ միանան կխոսեն։ Բայց արդեն միացել են 7-րդ ենթակայանից։ Այսինքն երկու ենթակայան լիարժեք չի սպասարկում, կանչերն էլ շատ են։ Ուզում եմ հասկանալ, քայլեր չի ձեռնարկվում հիմա ձեր կողմից։ Ինչ քայլ, հենց հիմա աշխատավարձը բարձրացրի։ Չէ, գուցե խոսեք, խոստում տակ, հանդիպեք, քննարկեք, չգիտեմ։ Ինձ եկել ասել են, որ մենք ուզում ենք անցնել։ Ասում են, ասել ենք։ Լավ, ես հիմա չեմ կարող։ Գիտես, դու այնտեղ իրանց մոտից իմեջ խոսես, բան ունես խոսելու, կարող ենք հանդիպել խոսել։ Լավ, շնորհակալություն։ Մենք պետք է գնանք իրան դիմենք, հա, թե ինչ։ Չէ, նախապես ասում եմ, տեղյակ պահել եք, որ բողոքի ակցիա եք անել։ Բայց մենք իրան ո՞ս պիտի տեղյակ պահենք։ Մեր ղեկավարությունը։ Մեր բաժնի պետին գնացեք, իլաց հնարավոր չէ հարցը լուծելու։ Շո, այլ մենք ո՞չ ենք գնալու այնտեղ, ու՞մ դիմենք էլ։ Մենք մեր ղեկավարությանն ենք ճանաչում։ Մենք կարանք մտնենք նախարարի մոտ։ Տարիով պետք է հերթագրվենք, որ մտնենք մոտը։ Այդ իրանք պետք է դիմեն։ Մենք մեր ղեկավարությանն ենք դիմել։